Ինչպես գիտեք, Սելենես, նոյեմբերի 1-ից նոր համակարգ է գործելու մեր հասարակական տրանսպորտից օգտվելու հարցում ու ոչ միայն, շատ փոփոխություններ կան առասարակ տրանսպորտային հասկացողության շրջանակում, որի մասին ավելի մանրամասն կզրուցենք մեր հյուրի հետ, ով արդեն մեր տաղավարն է։ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք։ Դերևս սկսենք հենց նոյեմբերի 1-ից, այսօրվանից գործող նոր օրենքների մասին, նոր նորությունների մասին, հետո արդեն անդրադառնանք մի շարք Շատ լավ, սիրով։ Այսօրվանից հասարակական տրանսպորտում որոշակի փոփոխություններ են սպասում, ինչի մասին մենք արդեն տևական ժամանակից բարձրաձայնում ենք, դրա մասին խոսվել է թե տարատեսակ եթերներով, թե ռադիոներում ենք մենք այդ իրազեկման արշավը, որպեսզի մարդիկ պատրաստ լինեն այդ փոփոխությունների։ Փոփոխությունները ինչի մասին են լինելու։ Մենք փաստացի նոյեմբերի 1-ից մեր սիրելի ուղևորներին ասում ենք հետևյալը, որ սիրելի ուղևորներ, այսօրվանից դուք փաստացի 3 վճարման տարբերակ եք ունենալու։ Մեկը դա 100 դրամանոց մետաղադրամով տրանսպորտում տեղադրված սարքերի միջոցով ուղիղ վճարում իրականացնելը, մյուսը տերսել հավելվածի միջոցով, հեռախոսի միջոցով QR տեսակ կի վճարում իրականացնելը, եւ եթե կան մարդիկ, ովքեր չեն ուզում օգտվել այդ տեսակ վճարային համակարգից, ինչ-ինչ մտահոգություններից ելնելով, որտեղ այդպիսի կան, դրա համար եմ այդ պնդումը անում։ Այո, կարող են օգտվել Երևան քաղաքում տեղադրված տարատեսակ վայրերում տերսել ապարատներից, որի միջոցով կգնան QR ուղեթոմսը, եւ ինչպես մետրոյում է իրականացվում այդ թղթային տարբերակով վալիդատորի միջոցով վճարում իրականացնելը, կարող են այդ տարբերակով անել։ Սրա նպատակը հետեւյալում է։ Նախ մենք առաջինը ուզում ենք, որպեսզի ուղևոր եւ վարորդ որևիցե տեսակ շփում վճարման տեսանկյունից չլինի, որովհետեւ վարորդի միակ գործառույթը փաստացի ուղևորներին ավտանգ եւ ապահով ագետից բեր։ Եվ տեսանկյունից ելնելով շատ ճիշտ որոշում է, այո։ Եվ բացի դա շատ կարեւոր է, որ այն տեխնիկական հնարավորությունները, որ կա եւ առաջիկայում նոր ձեռբերված ավտոբուսների մեջ, երբ որ մենք տեղադրենք եւ ամբողջությամբ անցնենք միասնական տոմսային համակարգին, այս երկու ամիսը փաստացի մեզ համար նաեւ տեխնիկական եւ մնացած այլ բնույթի խնդիրները վերհանելու, լուծումները վերջնականացնելու, որպեսզի երբ որ 2025 թվականից ամբողջությամբ կանցնենք միասնական տոմսային համակարգին, այդ ժամանակ հնարավոր տեխնիկական խնդիրները եւ այլ բնույթի խնդիրները մաքսիմալ նվազեցնենք։ Ներկայացրեցիք վճարման համակարգի այս բոլոր առավելությունները, կարծում եմ, բայց կան թերություններ եւս։ Թերություններ, տեսեք, թերություններ կարող են առաջանալ երկու դեպքում։ Մեկը, երբ օրինակի համար ավտոբուսներում տեղադրված սարքերում որևիցե տեսակ խափանումներ լինեն եւ փաստացի մարդը հնարավորություն չունենա վճարելու, այս դեպքում թերություններից մեկը կարող է դա լինել։ Երկրորդը պայմանավորված նրանով, որ մարդը գուցե, չգիտեմ, այդ պահին մոռացել է թե 100 դրամի առկայությունը իր մոտ եւ թե նշված հավելված ունի, գուցե այդտեղ որոշակի խնդիր առաջանա ուղևորի եւ վարորդների միջեւ, բայց քանի որ ինքը անցումային շրջան է, մենք փորձելու ենք նմանատիպ դեպքերում բավական տենց մեղմ դիրքորոշում ըմբռնումով մոտ։ Այո, այո։ Հրաշալի։ Ու կներեք, այն դեպքերում, որտեղ այսպես ասած մեր մեղավորությամբ սարքը չի աշխատի եւ փաստացի մարդը հնարավորություն չի ունենա վճարումը իրականացնել, դա կհամարենք այսպես ասած մեր կողմից բաց թողում եւ որովիցե տեսակ խնդիր քաղաքացու համար դա չի կարող էլի առաջացնել։ Վերահսկումը ինչպես է իրականանալու։ Վերահսկումը, տեսեք, մենք այս պահին, եթե չեմ սխալվում, շուրջ 700-ից ավել շարժակազմեր ունենք երթևեկության ընթացքում եւ ֆիզիկապես բոլորին վերահսկելը, այսինքն եւս 700 հոգու բերել, որ ամեն մի վարորդին վերահսկի, այդքան էլ կարծում եմ առողջ եւ ճիշտ գործելավոր չէ։ Մենք այսօրվանից սկսած հասարակական տրանսպորտում տարբեր երթուղիներում մեր աշխատակիցները, այսպես ասած, տեղատեսություն են իրականացնելու, որպեսզի հասկանան, թե մարդիկ արդեն այս իրազեկումների արդյունքում պատրաստ են դրան, վարորդները շարունակում են նորից քաղաքացիներից գումարը արձեր վերցնել, թե չէ։ Սա, քանի որ իրավական տեսանկյունից, որոշակի տեսանկյունից բաց կա, այսինքն որևիցե լծակ մենք այս պահին չունենք վարորդին կամ ուղևորին այս կամ այն բանը արգելելու, պարզապես այս տեղատեսությունը կանենք եւ թեկուզ տեղում ոչ վարորդների, այլ մեր այլ աշխատակիցների միջոցով հերթական անգամ քաղաքացիներին կներկայացնենք այս փոփոխությունները, որպեսզի ոչ կոնֆլիկտային իրավիճակներ ստեղծվի եւ մարդիկ ավելի բացասական չսկսեն վերաբերվել այս փոփոխություններին։
Կարծում եմ դժգոհությունները ավելի շատ տարիքով մարդկանց կողմից է այս պահին, QR կոդ օգտագործելը, տելսելից օգտվելը. Տեսեք, իրականում ոչ միայն տարեցներից, այլ նաև կան մի շարք մարդիկ, մի խումբ, այսպես ասեմ, որոնք որ կտրականապես դեմ են օրինակի համար այդ հավելվածից օգտվելու, որովհետև անձնական տվյալներ, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուրս էլ առնվազն գոնե որևիցե բանկում հաճախորդ ենք. Եթե վերցնենք այդ նույն հավելվածին եւ այդ նույն ընկերությանը, այդ նույն ընկերությունը եւս կենտրոնական բանկի կողմից վերահսկվող, այսպես ասած, ընկերություն է։ Եվ եթե մեր անձնական տվյալները հիմա վրա ենք մենք համարվում Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այո, իհարկե, եւ եթե մենք մտահոգություններ ունենք այս կամ այն հավելվածից օգտվելու, մենք նաեւ պետք է տարատեսակ բանկերի, տարատեսակ կառույցների հետ էլ նույն մտահոգություն ունենք։ Այդ առումով ես կարծում եմ մի փոքր դրա մեջ շահարկում կա, իսկ ինչ վերաբերվում է տարեցներին, նույն այդ խոսակցությունը դժվարությունները կարծում եմ կար նաև այն ժամանակ, երբ որ թոշակները անցան վճարման արդեն քարտային տարբերակով, վստահ եմ շատերիս հետ էլ եղել է, երբ որ տարեց մարդիկ խնդրել են մեզ իրենց փոխարեն գումարը կանխիկացնել, կարծում եմ այս փուլում է, եթե նման դժվարություններ լինեն, մենք սիրով պատրաստ ենք։ Բոլորս պատրաստ ենք այո օգնել, աջակցել։ Հետագայում այս մեխանիզմը, այս ծրագիրը, որ գործելու է, գործում է այսինքն այսօրվանից, կլինեն բարեփոխումներ ու ալի զարգացումներ։ Շատ այլ քաղաքակիրթ համար ենք եվրոպական մի շարք երկրների պես։ Իհարկե, մենք առաջիկայում նախատեսել ենք ամբողջական միասնական տոնսային համակարգին անցումը, որի ժամանակ արդեն այն մտահոգ քաղաքացին եւ յուրաքանչյուր մարդ, ով պայմանական չի ուզում որևիցե տեսակի հավելվածից օգտվի, ինքը կարող է իր բանկային քարտի միջոցով վճարումներ անի, NFC վճարումներ կարողանա իրականացնել, լինելու են ամսական, երամսյակային, տարեկան քարտեր, որ մարդը ունենալու եւ դա իր սեփական քարտն է լինելու, այդ գրիչի միջոցով կարողանա վճարումը իրականացնել, այսինքն այն բոլոր հնարավոր վճարումների տարբերակները, որ դուք նշում եք եվրոպական կամ այլ քաղաքներում, դա եւս լինելու է մեր հասարակական տրանսպորտում եւ այդ նույն տրամաբանության մեջ, նույն քարտով կամ այլ ցանկացած տիպի հավելվածով դուք թե մետրոյում եք կարողանալու վճարում իրականացնել, թե ավտոբուսում, թե այլ տեսակի հասարակական տրանսպորտում։ Հրաշալի։ Մինչ այդ ներկայացրեցիք, որ քաղաքում ևս լինելու են տարբեր փոփոխություններ, հա, հատուկ ավտոբուսների համար գծված գծանշանները։ Մեզ համար կարելի ասել, դա մեր առաջնահերթություններից մեկն է միասնական տոմսային համակարգի տրամաբանության շրջանակում, որտեղ եթե մենք ստեղծում ենք մարդկանց համար բարենպաստ պայմաններ, այսինքն բերում ենք նոր շարժակազմեր, որպեսզի մարդկանց երթևեկությունը ավելի որակյալ եւ ավելի հասանելի ծառայություններ մատուցենք, գլոբալ առումով, եթե մարդը գնալու է եւ ժամերով խցանումների մեջ է լինելու, գլոբալ առումով իր համար կարծում եմ շատ այդքան մեծ տարբերություն չի լինելու, էլ ինքը ինչ տեսակի տրանսպորտի մեջ է, խցանման մեջ կանգնած, դրա համար մեր կարևորագույն ռազմավարությունը այս շրջանակում լինելու է ավտոբուսների համար առանձնացված գծերը։ Մենք հիմա կենտրոնում մի շարք փողոցներում ունենք իրականացված առանձնացված գծեր, առաջիկայում նաև նախատեսում ենք մի շարք այլ ուղություններով առանձնացված գծեր իրականացնել, մասնավորապես Էսպային Մաշտոցի պողոտան առանձնացված գծեր ունի, մենք նախատեսում ենք, որ այդ գիծը պետք է շարունակվի ու այդպես մինչև հաղթանակի կամուրջով գնա դեպի Մալացիայի կողմ, նաև նախատեսում ենք, որ ունենանք Կոմիտաս Կիևյան, Լենինգրադյան, Մալացիա ուղությունով առանձնացված գիծ եւ նախատեսվում է նաև կանքննարկումներ, որպեսզի Մասիվից, նոր-նոր վարչական շրջանից, Հերացիով, նույնպես առանձնացված գծով մարդիկ կարողանան գալ եւ այդպես այնտեղ տեղտեղ արդեն իսկ գործում են այդ գծերը։ Հերացիում մի շրջան կա, այո, չգործեց, որովհետեւ փոքր կենտրոնի ներողություն խնդրում, բայց այս նույն գծերը, որոնք որ արվում են հասարակական տրանսպորտի համար, բայց կողքի այլ նույն շարքային քաղաքացիների համար, որոնք որ իրենց սեփական մեքենաներ, շատ խնդիրներ են, ոչ, սա նշանակելով, որ շատ ավելի ճիշտ է օգտվել հասարակական տրանսպորտից, քան ավտոմեքենայից։ Հա, այսինքն ստիպում ենք, որ մենք մեքենա էլ չվարենք։ Հա, մեր վերջնա նպատակը նաեա, որպեսի ժամանակի ընթացքում ցանկացած մարդ որոշելու երկու բան ունենա։ Ինքը ցանկանում է խցանումներով
մեկ ժամում, երկու ժամում իր տնից հասնել իր աշխատավարձը, պայմանական ցանկանում է 15-20 րոպեվա ընթացքում իր տնից տրանսպորտի միջոցով։ Մենք հիմա այս թող վերամբար չհնչի խոսքերս, բայց այն ուղղությամբ, որ մենք շարժվում ենք, ժամկետ կդժվարանամ հստակ նշել, բայց այդ ուղղությամբ ենք առաջարկում, որտեղ հասկանում ենք Երևանը գնալով ավելի է ծանրաբեռնվում, գնալով մարդկանց համար ավելի հասանելի են դառնում մեքենաներ ձեռք բերելը, և յուրաքանչյուր մարդ այսօր ամեն ընտանիք 2-3 մեքենա ունի, իսկ 1-2 մեքենայով մի ընտանիքը, երբ որ արդեն տեղափոխում է գետից բեկետ, դարձավ ավելի շատ լավ։ Այսօր ամեն ինչ կենտրոնացված է կենտրոնում քաղաքի, այո, եթե ձեր ասածով լինի, ապա մենք բոլորս կօգտվենք հասարակական տրանսպորտից, որը կլինի արագ։ Հաշվի առնելով նաև, որ վճարման հեշտ և հարմար անվտանգ նաև, հա, ողորմտի տեսանկյունից համակարգը արդեն իսկ այսօր գործում է, հաշվի առնելով, որ ժամանակի առումով ակետից բեկետ տեղափոխվել է հենց այդ գծանշանների շնորհիվ, Թեթվանը և ժամանակի առումով շահում ենք, հիմա մնաց երրորդ կարևոր հարցը, իսկ պայմանը, հարմարավետությունը կփոխվի թե ոչ։ Եվ նոր տրանսպորտի միջոցները արդյոք սպասում են ավտոբուսները։ Մենք այս տարվա համար ձեռք ենք բերել արդեն 171 նոր ավտոբուս 8.6 մետրանոց, նաև ձեռք ենք բերել 15 նոր տրոլեյբուսներ։ Այս ձեռք բերված տրանսպորտներով մենք նախատեսում ենք հին արդեն ժամկետի հետ նաև որոշակի խնդիրներ ունեցող շարժակազմներն ենք ուզում գծերից առասարակ դուրս բերենք և նորերով փոխարինենք, նաև ընդհանուր ռազմավարության մեջ տրանսպորտային ընդհանուր համակարգի նախատեսում է ևս 200-250 նոր ավտոբուսների ձեռք բերում, սա լինելու է շարունական գործընթաց, որովհետև այն ավտոբուսները, որ մենք ձեռք ենք բերում հիմա և ապագայում, դրանք էլ որոշ ժամանակ հետո ևս փոխելու կարիք ենք ունենալու, այս փուլով այդ նշված տրանսպորտով կփոխենք հները և առաջիկայում նորերի դեպքում կանցնենք մնացած հին շարժակազմերի փոփոխությանը։ Հրաշալի, պաստորին, 3 կետրով էլ մենք ունենք այս պահին լուրջ ցուցանիշներ ու լուրջ ձեռքբերումներ, այսօրվանից արդեն մեկնարկենք տվեց վճարման պրոցեսին, մեզ մնում է ընդամենը այդ ձեր ասացներին հետ մեկտեղ, որպես հասարակ երևանցի, երևանաբնակ, տեսնենք արդյունքները, վստահ եմ, որ մինչև 2025 թվականի արդեն հունվար, փետրվար, բոլոր համակարգներով, TQR-ներով, անհարմար և վճարման ճանապարհներով, բոլորս արդեն ընտելացած կլինենք, այս քաղաքականությունն էլ արդեն մեր առօրյակ ներմուծվի։ Շատ շնորհակալություն ձեզ, հետաքրքիր զրույցի համար, կարևոր տեղեկությունների համար, ձեզ լավ օր ենք մաղթում, այս պահին էլ առաջարկում ենք միասին վայելենք ևս մեկ շատ գեղեցիկ կատարում մեր վարդագույն մայրաքաղաքի մասին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։